AMG-ի հեռուստականի ուղիղ եթերում 30 րոպեն է բարի երեկո։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանի էներգետիկ անվտանգության մասին եւ մասնավորապես անդրադարձ ենք կատարելու տխրաարճակ գազային պայմանագրին եւ դրա հետևանքներին եւ նաեւ հետևանքների վերացմանը։ Իմ ձեռքին է մի այսպես փաստաթուղթ, որը ես վերցրել եմ ինտերնետից, դա մի որոշում է, որը ստորագրվել է 1997 թվականի սեպտեմբերի 9-ին։ Սա այն ամսաթիվն է, երբ որ պայմանագիր կնքվեց Հայաստանի Հանրապետության կառավարության, ուրեմն Ռուսաստանի Գազպրոմ բաժնետիրական ընկերության եւ Իտերա ընկերության միջեւ, եւ սրանով հիմք դրվեց Հայաստանի, այսպես ասենք, էներգետիկ անկախության յուրացմանը, այսպես ասենք, սրանից հետո մինչ այդ ասեմ, որ այս պայմանագրով 45%-ը պատկանում էր Հայաստանի Հանրապետությանը, 45%-ը ուրեմն Գազպրոմ ընկերությանը, եւ այնտեղ կար մի Իտերա կոչվող ընկերություն, որը անունով միջազգային էր, սակայն ինքը եւս ռուսական ընկերություն էր, եւ ի սկզբանե պարզել, որ այն լինելու է ռուսական։ Եվ ասեմ ձեզ, ի դեպ Լևոն Տեր-Պետրոսյանին սարբերի դասը շարողների, ուրեմն կխնդրեմ, որպեսզի իրենք ընդհանրը 10 րոպե ներողություն, 10 վայրկյան ներողություն քաշեն եւ ինտերնետում կգտնեն այս որոշումը։ Ասեմ, որ այս որոշումը ստորագրել է այն ժամանակ Ռոբերտ Քոչարյանը, որը վարչապետ էր եւ վավերացվել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, դա 97 թվականի սեպտեմբերի 9-ն էր։ Եվ այս որոշմամբ էլ հենց սկիզբ դրվեց Հայաստանի էներգետիկ համակարգը Ռուսաստանին հանձնելու գործընթացը։ Այնուհետև Ռոբերտ Քոչարյանի օրոք այդ 45%-ը դարձավ 80%, քանի որ սկզբում ձեռք բերվեց Իտերա ընկերությունը, Գազպրոմը պարզապես գնեց Իտերա ընկերության բաժնամասերը, այնուհետև Հայաստանի բաժնամասերը տրվեցին Ռուսաստանին, եւ վերջապես Ռուսաստանը ունեցավ 100% բաժնամասեր, եւ 2013 թվականին Սերժ Սարգսյանի օրոք այն հասավ գագաթնակետին, պարզապես Հայաստանը կնքեց մի տխրաարճակ պայմանագիր Գազպրոմ ընկերության հետ, որ 30 տարի մենք պարտավոր ենք, ես ուղղակի այսպես բառացի ասեմ, հետո մենք կբացենք, 30 տարի Հայաստանը զրկված է այլընտրանքային միջոցներ գտնելուց եւ ստիպված պետք է գնի գազը հենց Ռուսաստանից։ Այնուամենայնիվ ունենք այն, ինչ ունենք, եւ ինչպես վերացնել այս հետևանքները։ Ամենապես իմ այսօրվա հյուրը ունի որոշակի տարբերակ, որի մասին մենք խոսենք իր հետ առաջկա 28-30 րոպեների ընթացքում։ Եթե դուք ունենաք հարցեր, խնդրեմ զանգարեք, մենք ուղի եթերում ենք։ Իսկ իմ հյուրը փաստաբան Հարություն Բաղդասարյանն է, ով քաջատեղյակ է այս խնդրից եւ նաեւ ունի իր լուծման, խնդրի լուծման իր բանաձևը։ Բարի երեկո, ավել ճիշտ բարի լույս, պարոն Բաղդասարյան, եւ շնորհակալություն մեր հավերժությունելու համար։ Բարև ձեզ եւ բարի երեկո եւ բարի լույս մեր սիրելի հայրենակիցներ։ Ես եմ շնորհակալ ինձ հրավիրելու համար։ Իհարկե մի քիչ ավելին ասեմ, ավելի ճիշտ պակաս ասեմ, որ այդքան քաջատեղյակ չեմ, պարզապես որպես մասնագետ ես իմ տեսակետը եւ իմ կարծիքը ունեմ։ Շնորհակալություն եմ ամեն ներկայացնելու համար։ Այո։ Պարոն Բաղդասյան, փաստորեն մենք այսօր խնդրի առաջ ենք կանգնած այն առումով, որ Հայաստանի Հանրապետությունը տոտալ կախվածության մեջ է Գազպրոմ ընկերությունից, եւ Գազպրոմը կարող է ցանկացած պահի փոխել, բարձրացնել, իջացնել, եւ այդ 2013 թվականի այդ տխրաարճակ պայմանագրով Հայաստանի Հանրապետությունը վիճակի չէ չեղարկել, փոխել, մենաշնորի հարց դնել, որևիցե, այսպես ասած, տեղաշարժերի ընդունակ չէ, եւ Գազպրոմը կարող է թելադրել իր քաղաքականությունը, եւ բոլորիս համար պարզ է, որ այն ոչ թե բիզնես է առաջին հերթին, այլ քաղաքականություն, այսինքն մի մահակ, որը 30 տարի կախված է լինելու Հայաստանի գլխին, ցանկացած պահի արտաքին քաղաքական շեղումների դեպքում այդ մահակը կարող է իջնել մեր երկրի գլխին։ Ինչպես դուրս գալ այս իրավիճակից, խնդրեմ։ Իդեպ դուք ճիշտ եք այնքանով, որ Ռուսաստանը ընդհանրապես գազը օգտագործում է ոչ միայն որպես մահակ, օգտագործում է որպես ստրատեգիական զենք։ Ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ երբ Ռուսաստանը հյուսային հոսքներ, Սևեռնի պատոկներ կազմում Գերհարդ Շրոդերի հետ, այդ ժամանակ հենց իրենք ռուսները Եվրոպային այդպես էլ ասցին, որ մենք ունենք ստրատեգիական զենք, մենք ցանկացած ժամանակ կարող ենք մեր գազով որոշել Եվրոպայի ճակատագիրը,
Եվ հենց դա է պատճառը, որ այսօր Եվրոպան ինչ-որ չափով հետ է կանգնում ռուսական գազից, օրինակ մինչև 2022 թվականը նույն Գերմանիան պետք է դադարի Ռուսաստանից գազ գնելուց։ Իսկ ինչպես դուք արդեն նշեցիք, հարգելի Արթուր, 2013 թվականին, դա դեկտեմբերի 2-ն էր, երբ Պուտինը ժամանեց Գյումրի և Սերժ Սարգսյանին էլ հրավիրեց իր մոտ, դեկտեմբերի 2-ին Հայաստանի կառավարությունը իսկապես ստորագրեց այդ տխրահարճակ պայմանագիրը Ռուսաստանի Գազպրոմ ընկերության հետ, և հարցն այն է, երբ դեկտեմբերի 2-ին Պուտինն ու Սերժ Սարգսյանը միմյանց ողջունում էին այդ պայմանագրի կապակցությամբ, Սերժ Սարգսյանը շատ շնորհակալություն հայտնեց Պուտինին, որ այդպիսի պայմանագիր ենք ստորագրում, որոնք այդ անցումային շրջանի զգային պահերն են այսպես իրենց մեջ ներառում։ Ես չգիտեմ ինչ նկատի ուներ Սերժ Սարգսյանը, որ շնորհակալություն էր հայտնում, երբ որ մեր վերջին 20%-ն էլ մենք հանգցնեցինք, ինչպես դուք եք ասում, Ռուսաստանի Դաշնությանը։ Իդեպ, ասեմ ձեզ, դեկտեմբերի 2-ից հետո, պայմանագիրը ստորագրելուց հետո, դեկտեմբերի 19-ին, որը մեզ համար շատ ավելի կարևոր և վտանգավոր էր, Հայաստանի Սահմանադրական դատարանը 2 որոշում ընդունեց, որովհետև այդ որոշումները դեկտեմբերի 12-ին պայմանագրերի վերաբերյալ Սերժ Սարգսյանը դիմել էր Սահմանադրական դատարան, և Սահմանադրական դատարանը որքան էլ հետաքրքիր է, այդ դրույթները պայմանագրի հայ-ռուս գազարդի և Հայաստանի էներգետիկայի և բնական պաշարների նախարարի կողմից ստորագրված դեկտեմբերի 2-ի այդ համաձայնագիրը համարեց Հայաստանի Հանրապետության սահմանադրության չհակասող։ Բանն այն է, որ ցանկացած միջազգային պայմանագիր պետք է կնքվի կողմերի իրավահավասարության սկզբունքով, և եթե հիշում եք, արդեն Հայաստանը այդ ժամանակ մտել էր Եվրասիական տնտեսական միության մեջ, և Հայաստանի և հենց այդ Հայաստանի և Գազպրոմի միջև պայմանագիրը նույնպես մասն էր կազմում Եվրասիական տնտեսական պայմանագրի, որովհետև պայմանագիրը կնքում էին 2 այսպես բարի դրացական հարաբերություններով ոշտված երկրներ, և պետք է, որ այդ գազային պայմանագիրը պետք է, որ ինպաստ լիներ Հայաստանի։ Սակայն հետագայում էր, եթե հիշում եք, դեկտեմբերի արդեն 20-ին այդ հարցը մտավ ազգային ժողով, եթե հիշում եք, Զարուհի Փոստանջյանը նաև գողացավ, այսպես ասենք, հավաքեց քարտերը, որովհետև այն ժամանակ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանը ասաց, որ այս էլեկտրոնային այդ հաշվիչ համակարգը չի աշխատում, պետք է ձեռքերով քվեարկեին, և այնտեղ հաշվեցին, որ իսկապես քվեարկությանը ոչ բոլորն են մասնակցել, ինչևէ, այս ամենը Զարուհի Փոստանջյանը և նաև Նիկոլ Փաշինյանը էր կարծում այնտեղ։ Եվ հենց այո, միասին տապալեցին այդ տապալեցին, այո, այդ ժամանակվան դիմությունը, թեպետ հաշվեցին, որ իսկապես ազգային ժողովը ընդունել է որոշում, որ համաձայնություն է տալիս այդ պայմանագրին, այստեղ մի ուրիշ խնդիր էլ կար։ Հայաստանի պետությունը, երբ իրեն պատկանող գույքը սեփականաշնորում է, պետք է մտցնի օրենսդրական դաշտ և օրենքով նախատեսված կարգով սեփականաշնորհի նոր հետո օտարի։ Սահմանադրական դատարանը այս հաշվի չառավ, միանգամից հաշվի առավ, թե իբրև թե Ռուսաստանի ռուսական կողմը 12.6 միլիոն հատ սովորական այդ բաժնետոմսերը գնում է մոտ 6 միլիոն դրամով, իբրև թե գնում է, բայց պաստորեն ըստ էության Հայաստանի կառավարությունը ձրի տվեց ռուսական կողմին, այն պատճառով, որտեղ 13 թվականից առաջ ներքին պայմանավորվածության համաձայն գազի գինը Հայաստանում չպետք է թանկանար, որովհետև այնտեղ նախագահական ընտրություններ էին, և Հայաստանի իշխանությունը իր իշխանությունը պահելու համար համաձայնվեց հայ ժողովրդի հաշվին, հայ ժողովրդի դեմ գործարք կատարել։ Հիմա այդ ամբողջը տեղի է ունեցել։ Ինչ կարող է անել այսօրվա իշխանությունը նախկին իշխանությունների թույլ տրված հանցագործություն, ասեմ, թերություն, ասեմ, ինչ ուզում եք ընդունեք, սա պարզապես մեր ազգի, մեր պետության նկատմամբ դավադրություն։ Ձեզ որպես փաստաբանի դա հանցագործություն չէ։ Հանցագործություն ասելու համար պետք է, որ այսօր սեփական իշխանությունը պահպանելու համար հանձնվում է ազգային հարստությունը կամ ստրատեգիական նշանակության հաստատություն։ Ուրեմն, այսպես ամեղության կանխավարկածից ելնելով չասեմ հանցագործություն է, բայց շատ մեծ իրավունք ունեմ ասելու, որ Հայաստանի իշխանությունը այսօր պետք է, որ այդ ամենի նկատմամբ իր դիրքորոշումը ունենա։ Ինչու՞։
Եթե գտնում է Հայաստանի այսօրվա իշխանությունը, թե նախկին իշխանությունները Հայաստանի պետության դեմ գործողություն են կատարել, գոնե այն ժամանակվա նախագահը, վարչապետը, նախարարը, ազգային ժողովի պատգամավորները, ովքեր լոբինգ են արել, դրանց կանչեն հարցաքննության։ Եվ իրականում այդ ամբողջ փաստերը իմի բերեն, դուրս հանեն, տեսնեն, թե ինչի համար այս ամենը կնքվեց։ Եթե իհարկե Հայաստանի այսօրվա կառավարությունը չի ընդունում նախկին իշխանության կատարած գործողություններ։ Հայաստանի ըստեյության Հայաստանի կառավարությունը շարունակում է նույն գործողությունը, որը թողել էր Հովիկ Աբրամյանը, հետագայում Կարեն Կարապետյանը, թեպետ Կարեն Կարապետյանի ժամանակ ինչ որ առումով իհարկե Հովիկ Աբրամյանի կառավարությունն էր պայմանավորվել, որ 165 դոլարից հետո գինի իջավ 150 դոլար, սակայն այսօր Նիկոլ Փաշինյանի կառավարությունը նորից բարձրացրեց 165 դոլար, այսինքն 10% նորից ավելացրեց։ Մի նշույլ ասեմ, հետաքրքիրը, որ պայմանագրի մեջ դրամական փոխառություններ, այսինքն վարձատրությունները հաշվում են դոլարով, թեպետ մենք Ռուսաստանից են գազ առնում, կարող ենք այդ ամբողջը ռուբլով վերածել։ Այնինչ Ռուսաստանի ձեռնտու է անում է դոլարով, այնինչ Իրանը ձեռնտու անում է ռուսական ռուբլով, եւ եթե ռուսական ռուբլով աներ, պատկերացեք, թե Հայաստանի հայ ժողովուրդը այս պարագաներում ռուսական ռուբլով այդպես արժե զրկման ժամանակ կարող էր նաեւ օգտվել։ Եվ վերջո նաեւ մեկ այլ խնդիր կար այդտեղ, համաշխարհային շուկայում նավթի գազի գները անկում էր ապրել, բայց այնինչ չզգացվեց մեր դեպքում Հայաստանի տնտեսության մեջ, այնինչ չզգացվեց ոչ միայն, տեսեք, Բելարուսի պայմաններում ըստեղության Ռուսաստանը տալիս է ներքին շրջանառության համահունջ, մոտավորապես սա ռուսական ռուբլով արտահայտված 4-5 ռուբլու սահմաններում է, որը որ նո մինչև 6 ռուբլի, որը որ Բելարուսի համար շատ նորմալ է, մեզ համար մի 20-25 մի 5 անգամ ավել ռուսական ռուբլով արտահայտված։ Ինչևէ, սա պարտներների, այսինքն բարի դրացիական օրեն միմյանց նկատմամբ տրամադրված պարտներների պայմանագիր չէ։ Հիմա ինչ կարելի անել այդ պայմանագրերի հետ, ես արդեն ասում եմ որպես իրավաբան։ Այո։ Հայաստանը մտածը, հիմա լավա թե վատա, ճիշտա թե սխալա թողնենք դա, մտածը Եվրասիական տնտեսական միության կազմի մեջ Հայաստանը ստորագրել այդ պայմանագիրը, Ղազախստան, Ռուսաստան, Բելարուս, ինչպես նաև Հայաստան եւ Ղրղստան հիմա այս Եվրասիական տնտեսական միության մասն են կազմում։ Եվրասիական տնտեսական միությունը Մինսկում ունի դատարան, որը քննում է այդ միության անդամ երկրների միջև, անդամ երկրների կազմակերպությունների եւ ուրիշ կազմակերպությունների միջև այն պայմանագրային այն հարաբերությունները, որոնք այս կամ այն կերպ առաջվում են Եվրասիական տնտեսական միությանը։ Հիմա Հայաստանը նույնպես Մինսկում ունի երկու դատավոր, ամեն երկրից երկու դատավոր, 9 տարի ժամկետով նշանակվում են այդ դատավորները, բայց Եվրասիական տնտեսական միության դատարանը ունի հետաքրքիր մի գործառույթ, գործելաձև։ Սա ի տարբերություն սովորական մեր պատկերացրած դատարանների, սկզբից դատարանին ներկայացնում են հայտը, հետո հայցը։ Այսինքն, մինիստրությունը, տվյալ դեպքում ենթադրենք Հայաստանի բնական պաշարների եւ էներգետիկայի նախարարությունը, ի վիճակի է դիմել Եվրասիական տնտեսական դատարան հետեւյալ հարցով. արդյոք 2013 թվականի դեկտեմբերի 2-ի կնքված հայ-ռուսական համաձայնագիրը համապատասխանում է Եվրասիական տնտեսական միության պայմանագրի ընդհանուր դրույթներին, մասնավորապես Եվրասիական տնտեսական միության դատարանը առաջնորդում է միջազգային տնտեսական եւ քաղաքական, այսպես իրավական նորմերով։ Այսինքն, արդյոք այդ պայմանագիրը համապատասխանում է միջազգայինորեն ընդունված կողմերի իրավահավասարության սկզբունքին։ Սա մեկ հարց։ Երկրորդ հարց։ Եթե համապատասխանում է, արդյոք Ռուսաստանի կողմը այս դրույթները, այս պայմանագրային դրույթներում չունի առավելություն հայկական կողմի նկատմամբ։ Մասնավորապես, ինչպես դուք լավ թե նշեցիք, որ մենք մինչև 2043 թվականը որևէ այլ երկրից գազ գնելու իրավունք չունենք, Հայաստանը պարտավորվում է ամեն 3 ամիսը 1 եւ հետո տարին 1 անպայման հաշվետվությունը ներկայացնել, Հայաստանը իրավունք չունի այդ 2.5 միլիոն խորանարդ մետր գազից մեկ այլ երկրի վաճառելու կամ տրամադրելու։ Իդեպ էլի մի նախադասություն ասեմ, Հայաստանում կարող է սպառվել ընդամենը 1.8 միլիարդ խորանարդ մետր գազ,
իսկ մոտ այդ 700 միլիոն խորանարդ մետր գազը ըստ էության ուղարկում են ՊՇԵԿ, Հրազդանի ՊՇԵԿ, որպեսզի գազը վառելով ստանան էլեկտրաէներգիա, որի արդյունքում նաև Հայաստանում էլեկտրաէներգիան է թան։ Այո։ Սա, որովհետև էլեկտրական Հայաստանի էլեկտրական ցանցը նույնպես Ռուսաստանի ընկերությունների սեփականություն։ Ուրեմն երկուստեք էներգետիկ կախման մեջ է եւ գազից եւ էլեկտրաէներգիայից Հայաստանը։ Հիմա հարցերի մի շարք այսպիսի Եվրասիական տնտեսական միության դատարանին կարելի է ներկայացնել։ 3 ամսվա ընթացքում Եվրասիական տնտեսական դատարանը պետք է պատասխանի հայկական կողմին, թե իրականում համապատասխանում է կամ չի համապատասխանում։ Եթե համապատասխանում է, պետք է հիմնավորի ինչն է համապատասխանում, եթե չի համապատասխանում, ինչն է չի համապատասխանում, որ 3 ամսից հետո Հայաստանի պետությունը իրավունք է ունենում Եվրասիական տնտեսական միության դատարանում արդեն իսկ վիճարկելու հայ-ռուսական այդ կառավարությունների միջև կնքված համաձայնագիրը։ Տեսականորեն իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ դժվար թե Հայաստանը կարողանա Ռուսաստանի դեմ ինչ-որ այդ հայց ներկայացնել եւ առավելևս հաջողության հասնել։ Բայց նաեւ կարող կարելի ակնկալել այդ դատարանից օբյեկտիվություն, չէ՞, որ ասենք տոտալ կախվածություն կա Ռուսաստանից ԱՊՀ բոլոր ռացիաներում։ Իդեպ չմոռանանք, որ այդ դատարանը գտնվում է Մինսկում, բնականաբար նաև դատարանը պետք է ունենա նաև Մինսկի իշխանությունների ազդեցությունը Բելարուսի։ Եվ այստեղ հարցը հետևյալն է, որ մենք նույնիսկ Հայաստանի պետությունը իր դատավորներին, նշանակած դատավորներին այսպես յետքանչի իրավունք ունի, եթե նրանք օրենք չեն խախտել, եթե նրանք չեն դատվում, եթե նրանք քաղաքացիությունը չեն կորցրել, այսինքն այսպես Խաչատուրովի նման միանգամից հնարավորություն չի ունենա, որ ասի, քանի որ այս մարդը քրեական հետապնդման է, ես նրան հետ եմ կանչում եւ այլն։ Այստեղ մի քիչ մեխանիզմ այլ է, դատավորին միանգամից հետ չեն կանչում, բայց Հայաստանի Հանրապետությունը կարող է իր նշանակած դատավորներին կանչի Հայաստան, այսպես ասած բացատրական աշխատանքների, հասկանալով թե Հայաստանի կողմից նշանակված դատարանները ինչպիսի դիրքորոշում են ունեցել այս հարցում։ Ինքը անմիջապես ստեղծելու է որոշակի առումով միջազգային սկանդալ, բայց կողմերին, այդ թվում նաև Ռուսաստանն ու Բելարուսին, փորձելու է ինչ որ չափով զսպվածության բերել եւ ուզած թե չուզած այս կողմերը պետք է կարողանան Հայաստանին այդ հարցի շուրջ իրենց տեսակետը ներկայացնել։ Նո մասնավորապես հասկանալի է Ռուսաստանի մասին ախոսքը, բայց Բելարուսին ինչի եմ ասում, որովհետև Բելարուսում լինելով դատարանը անպայման Մինսկը փորձելու է ինչ որ իրեն օգտագործել թե Ռուսաստանի դեմ, այն որ ռուսներին ասում է, ասելա, բա որ ես ամեն անգամ ասում եի գազը թանկեք վաճառում, գիտեք, չէ՞, Լուկաշենկոն ամեն անգամ Մինսկ Մոսկվա գալուց անպայման ես գազի հարցը լուծում, ասում է, ես իմ տարածքով գազը ես ավելի էժան եմ փոխանցում, դուք մեզ 2 միլիարդ փողեք բարդ, եւ այդ ամիջապես ջրվում է այդ գազային խոսակցությունները։ Հիմա այս պարագաներում ես գտնում եմ, որ Հայաստանը կարող է իր իրավասությունների շրջանակներում գոնը հարցը գետնից բարձրացնել։ Քանի թե չի անի սա մի քիչ այսօրվա կառավարության, այսպես ասած, իրանց բարերով ասեմ, դուխի հարցն է, իրենց հերիքում այդքան ոքի, որպեսի դիմեն այն երկրին, որը ըստ իրենց պատկերացման Հայաստանին տնտեսական, ամբողջապես տնտեսական կախվածության մեջ է գցել ռուսական կողմից։ Այո։ Իդեպ Հայաստանի տնտեսական կախվածությունը Ռուսաստանից, երբ պայմանագրով նախատեսված է, որ այլ երկրից մենք իրավունք չունենք գազ գնելու, այդ նույն Իտերան ձեր նշածի Իտերան, հիշում եք, որ Պարսկաստանի հետ փոխհարաբերությունների ժամանակ Պարսկաստանից 700 700 սանտիմետրանոց, այսինքն այդ խողովակնա խողովակաշարով պետք է երկու խողովակ լիներ, մեկ խողովակով գազ է ստանում եւ դրա դիմաց Պարսկաստանին հոսանք է տալիս, իդեպ կարող է այդ երկրորդ խողովակաշարը ներողություն Հայաստանը ըստ էության ոչ թե Հայաստանը, այլ խողովակաշարի երկրորդը Պարսկաստանից անցներ Ղարաբաղ։ Այո։ Սա շատ իդեպ հիմա մենք որևիցե հեռանկար չկա
Իրանից այդ գազը բերելու կամ ըստ այս պայմանագրի որևիցե հեռանկար չի թողնում ըստ ռուս գազարդի երողություն Գազպրոմի հետ կնքված պայմանագրի 2013 այսինքն մենք իսպար զրկված ենք այլ ընտրանքային որևիցե ամբողջապես մինչև 2043 թվականը հակառակ դեպքում պայմանագիրն ասում է եթե Հայաստանը այդ գործառույթներ պետք է անի նշանակումը պետք է այդ փոխհատուցի ռուսական կողմի կրած վնասները ուրեմն աղքելում է ես որ մի քիչ առաջ որ ասում էի թե դատարանին պետք է դիմեն այդ դրույթները վերանայելու հարցով սա է հարցը արդյոք կողմերը մեկը մյուսին իրավունք ունի այդպիսի բան թելադրելու որ դու իրավունք չունես այդ երկրից այն էլ այսօրվա միջազգային այս 21-րդ դարում այս պայմաններում եւ դու անպայման պետք է կախված լինես մեկ այլ երկրից միայն այս ճանապարհով եվրոպան այսօր դուք շոշափեցիք Ղարաբաղի հարցը Արցախի այսինքն ըստ այդ պայմանագիրը չի տարածվում Արցախի վրա այդպես է նայեք ինքը շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծում Հայաստանի համար երբ որ Հայաստանը ներգրավեց Եվրասիական տնտեսական միության մեջ հիշում եք որ Նազարբայևը ասաց որ Ալիևն ասում է որ Ղարաբաղը հետը չլինի մենք այն ժամանակ շատ խիստ դժգոհում էինք թե ոնց կարելի է Հայաստանը առանց Արցախի պատկերացնել բայց բանից պարզվում է որ կարելի է դրանից նաև օգուտ քաղել Եվրասիական տնտեսական միության մեջ Հայաստանը ներողություն ներքաշված է առանց Արցախի։ Հիմա պատկերացրեք, որ Իրանը Արցախի հետ անմիջականորեն կնքում է գազային պայմանագիր եւ գազը Իրանը փոխանցում է Արցախի, այսինքն բերում է Արցախ։ Բնականաբար ամբողջ աշխարհը խառնվելու է իրար, չճանաչված երկիր եւ այլ եւ այլ։ Այս պարագաներում ես ուզում եմ պարզապես իթվում նաեւ մեր հայրենակիցներին, ովքեր որ ապրում են Միացյալ Նահանգներում, կարող են ասել, որ գիտես ինչ Միացյալ Նահանգները Պարսկաստանի նկատմամբ ունի սանկցիաներ եւ շատ վատ կարող է անդրադառնալ Հայաստանի վրա։ Եվ Արցախյան հարցի վրա։ Ահա, ես ուզում եմ հասկանալ, այսօրվա դրությամբ, եթե Միացյալ Նահանգներն ուզենա Հայաստանի նկատմամբ սանկցիաներ կիրառել, ինչ որ մեկը Միացյալ Նահանգների ձեռքը կբռնի։ Իհարկե։ Պատկերացրեք, Հայաստանը ունի երկու ստրատեգիական, այսպես ասենք, պարտներներ՝ Պարսկաստան եւ Ռուսաստան։ Երկուսի նկատմամբ Միացյալ Նահանգները ունեն սանկցիաներ, բայց տեսեք Հայաստանի նկատմամբ Միացյալ Նահանգները սանկցիաներ չի կիրառում։ Այո, նույնիսկ բացառություն է անում որոշ դեպքերում Իրանի հետ հարաբերություն։ Ոչ միայն բացառություն է անում, որոշակի առումով մինչև Բոլտոնի ստեղի հայտարարությունը, որ նայել երևի թե ասես տղեր մի բան հասկացեք, արդեն ինչքան կարելի է 30 տարիա ձեր նազը տանում եք, մի հատ կողմնորոշվեք, երևի դա էր ուզում ասել Բոլտոնը։ Այս պայմաններում Միացյալ Նահանգները, եթե չասենք մեզ օգնումը, հաստատ մեզ չի խանգարում։ Եվ այս պայմաններում մտածել, թե Միացյալ Նահանգները կարող է Հայաստանին սանկցիաներ տակ գծել, մի քիչ ծյուրիմացություն կլինի, որովհետև Միացյալ Նահանգները ցանկացած ժամանակ ուզի Հայաստանին կկապի Պարսկաստանի կամ Ռուսաստանի հետ եւ Հայաստանի բոլոր պաշտոնյաները եւ Հայաստանի պետությունը ինք համբողջապես կարող անգնի սանկցիա հետ, Միացյալ Նահանգների համար դա խնդիր չի։ Այսինքն Միացյալ Նահանգների համար միևնույն է, թե Հայաստանը ումից կգնի, Պարսկաստանից թե Ռուսաստանից։ Դրանք երկուսն էլ նույն հարթության մեջ են։ Ահա, այս պարագաներում, եթե Հայաստանի կառավարությունը, ինչպես ասած, որևէ ձևով չի մասնակցում Արցախի ինքնիշխան պետության գործողություններին, Արցախի պետությունը Պարսկաստանի հետ կնքում է գազային պայմանագիր եւ այդ գազը տեղափոխում է Ղարաբաղ։ Այդ դեպքում պարսկական գազը նախ շատ ավելի էժան կլինի, ասում են մի քիչ որակով պակասա, բայց դա արդեն հարց է, թե իսկապես ռուսական գազը ստեղ հասցնելով Հայաստան հասնելով այդ նույն որակը պահպանում է թե չի պահպանում, որտեվ սա էլ այլ խնդիր է։ Սրա մեջ գնի առումով, պարոն Բաղդասյան, արդյոք այն ավելի թանկ չէ, կարծեմ 165 թե ավելի շատ։ Ուրեմն բասիկները երբեք մեզ ջին չեն ասել կոնկրետ թե ինչքանով կվաճառեն, բայց տարիներ առաջ եթե քննարկումը կար Պարսկաստանի ուրեմն նավթագազային ընկերությունների ղեկավարներ կային Հայաստանում, ասում էին, եթե դրա անհրաժեշտությունը կա, մենք կարող ենք պայմանավորվել, այսինքն այն ժամանակ, երբ որ ասում էինք, որ Հայաստանի պատկերացեք խնդիրը հետևյալն էր դառնում, որ Հայաստանի բնակիչը ստեյության 139 դրամ է վճարում, այսինքն մոտ 300-200 քանի դոլարի սահմաններում է գազի այդպես արժեքը վճարում, բասիկները ուրիշ բան էին ասում, ասում էին, մենք ձեր քաղաքացիների վրա այդքան ծանր բեր չենք դնի, այսինքն մենք այդ ամբողջ գործողությունները կանենք,
թե Հայաստանի պետությանը որքանով կվաճառվի սա, այսպես չէին ասում, բայց ասում էին, որ Հայաստանի քաղաքացին այդքան թանկ չի վճարի։ Սա է խնդիրը։ Եվ վերջերսում Հայաստանի քաղաքացու համար շատ քիչ է հետաքրիր, թե Հայաստանի պետությունը ինչքանով է գնում, հետաքրիր է, թե ինքը ինչքան է վճարում դրա դիմաց։ Եվ ես ենթադրում եմ, որ եթե իրանական գազը գա Արցախ, դա նշանակում է գալիս է Հայաստան։ Դա կարել է ենթադրել, մենք իհարկե հրապարակապ ինչ-որ հայտարարություններ ենք անում, որում հետագայում կարող են մեզ մեղադրել, բայց այս աշխատանքները սկսում են այս ամենից, և մենք պարզապես ասում ենք, որ այս ճանապարհը մենք տեսնում ենք, ես չգիտեմ Հայաստանի կառավարությունը ինչպես է այս ամենին դիտարկում, բայց եթե Հայաստանի կառավարությունը հայտարարում է, որ Արցախը պետք է ինքը մասնակից լինի դիվանագիտական այս հարաբերությունների եւ այլը, տեսականորեն Հայաստանի կառավարությունը ասում է, ես չեմ մասնակցում, շատ քիչ ենք հավատում դրան, որովհետեւ համենայն դեպս Մամեդյարով եւ մրցակայան հանդիպումները դա չեն ասում, պարզերում է, որ Հայաստանի կառավարությունը լավ էլ մասնակցում է այս բանակցություններին, բայց ինչևէ, ասում ենք ախպեր, Հայաստանը հայտարարում է, ես չեմ մասնակցում, գնացեք Արցախի հետ այդ հարցերը լուծեք։ Էյով էլ գնալ, հենց ով գնա Արցախի հետ, տեսեք ինչ կստացվի։ Ով փորձի Արցախի հետ այդ հարցերը լուծել, պարզ կնշանակի, որ նա ճանաչում է Արցախին դիվանագիտական կողմ։ Այո։ Սա մենք այն, որ ասում ենք թակավորն ապրած կենա, հարստությանը կեսը տուր, ասում ենք սուտ էս ասում, դասում ենք մի կոտ ոսկիս տուր։ Չի ասում ենք մի կոտ ոսկի էս պարտք, ասում ենք սուտ էս ասում, դասում հարստությանը կեսը տուր։ Հիմա սա մենք դրանով կարող ենք բերել միանգամից քաղաքական հարցի լուծումը ստիպված ուզած-չուզած այն միջազգային են քաղաքական կենտրոնները, որոնք զբաղվում են Հայաստանի տարածաշրջանի հարցերով, ուզած թե չուզած իրենք պետք է աշխատեն։ Եվ ամենակարևորը դու ինչ ես ցույց տալի, որ կողմ ես, որ դու կարող ես միջազգային իրավական հարաբերություններում քո կարծիքը, քո տեսակետը ներկայացնել, ոչ թե դու համաձայնվես նրան, ինչ որ Ռուսաստանը կասի եւ այդ նույն գնովքան սեղմես։ Այո։ Պարոն Բաղդասարյան, քանի որ Արցախից խոսեցինք, մի միջանկյալ հարց, հետո կվերադառնանք գազի եւ մնացած թեմաներին։ Բանակցությունների մասին դուք էլ նշեցիք, որ ակնհայտ է, որ ինչ որ process-ներ ընթանում են, շատ սուղ ինֆորմացիա կա, վերջին հանդիպման մասին էլ դուք ակնարկեցիք, ինչ մի այսպիսի հայտարարություն եղավ, որ պայմանավորվեցին պատրաստել իրենց երկրների ժողովրդային խաղաղության, դա ինչ է նշանակում ըստ ձեզ։ Մոտավորապես իհարկե ես էլ եմ այնպես մտածում, ինչպես դուք եք մտածում, ինչի պետք է պատրաստել ժողովրդին խաղաղությանը։ Այսինքն պարզ ենթադրվում է, որ պետք է պատերազմ լինի, իսկ այդ պատերազմ չլինելու համար ասում են, եկեք այնպես անենք, որ կողմերի միջև փորձենք ամեն մեկի ժողովրդին այսպես հանգստացնել։ Իհարկե ժողովրդին պատրաստել խաղաղությանը, սա ադրբեջանական տարբերակ էր եւ բնականաբար անմիջապես Ադրբեջանում սկսվեց այսպես կոչված հեղափոխական իրավիճակ, որովհետեւ իմ պատկերացմամբ խնդիրը հետեւյալն է, որ Ադրբեջանում որևէ փոփոխություն, իշխանապողություն կամ որևէ այլ այսպես ապստամբություն չի կարող լինել առանց Ադրբեջանի իշխանության համաձայնության, բնականաբար իմ պատկերացմամբ այնտեղ այդ ամբողջ խժդժությունը հանել Ալիևը իբրև թե իր դեմը, որպեսզի դրանով Ռուսաստանին ցույց տա, որ եթե դու այն տարիներ շարունակ որ խոստացել ես, որ այդ տարածները կանցնեն ինձ, եթե հիմա չես տալիս, նշանակում է այս իշխանության կգան այս նորերը, որոնք ռազմատենչ են, որոնք պատերազմ կանեն եւ այլն։ Այսինքն ընդհանուր ձևով, որ մեզ ասում էին, թե պատրաստվում ենք խաղաղության, իրենք ճիշտ հակառակ գործողություն են անում, իրենք ռազմատենչ հայտարարություններ են անում։ Դե հիմա այս պարագաներում իհարկե կողմերին պատրաստել խաղաղության նշանակում է, որ մենք պետք է համաձայնվենք, որ մենք տարածները տալիս ենք։ Հիմա այս պարագաներում ուզում եմ հարցնել են բոլոր, այսինքն իրենք լուծումը գտել են, մնում է ժողովրդներին համոզել, դա։ Իրենք լուծումը գտել են, հիմա տեսականորեն ուզում եմ փաթաթել մեր վզին, որովհետև Ադրբեջանին այդքան շատ համաձայնեցնելու խնդիր չունեն։ Ադրբեջանցիների համար էականը, որ այդ տարածները պետք է լինի իրենցը։ Հիմա հարցս արդեն գնում է այն երկրներին, որոնք, այսպես ասած, մեզ համար համանախագահող երկրներ են, դա կլինի Ռուսաստան, կլինի Միացյալ Նահանգներ, կլինի Ֆրանսիա։ Տեսեք, բոլոր երկրները, թե Միացյալ Նահանգները, խոսքը Տեքսասի նահանգի մասին է, Ֆրանսիան, Ստրասբուրգ, Ռուսաստան, Վիբերգ, Կալինինգրադ եւ այլը, բոլոր տարածքները, որոնք այս կամ այն կերպ մեկ այլ պետություններից այս երկրները իրենց տարածքի մեջ են ընդգրկել, մասնավորապես ենթադրենք, քանի որ այդ ամբողջի
պատասխանը պետք է տա Ստրասբուրգը, ասենք Ֆրանսիային։ Ինգեր Ֆրանսիա, Ստրասբուրգը ոնց անցավ Ֆրանսիայի տարածք, երբ որ նա այսօրվա դրությամբ էլ գերմանացիներով բնակեցված տարածք է, քաղաքի անունը գերմանականը։ Բնականաբար Ֆրանսիան պետք է ասի, պատերազմի ժամանակ մենք այդ տարածքներն էլ հետ վերցրեցինք եւ այլն, եւ միջազգային հանրությունը 44 թվականին համարեց, որ Ստրասբուրգը ֆրանսիական տարածք է։ Այդ տարածքը Կալինինգրադը, Քյոնիգսբերգը, որ արևելյան Պրուսիայի տարածք է, պատերազմից հետո անցավ սովետական միությանը կամ Ռուսաստանին, այսօր մնաց Վիբորգը ռուս սովետաֆինական պատերազմի արդյունքում մնաց սովետական միությանը, որը հետագայում նաև Ռուսաստանին։ Պատերազմների կամ, չգիտեմ, անեքսիայի արդյունքեր, այսօրվա Բրեստը, որ մնաց Բելարուսին, Լվովը, որ դարձավ Ուկրաինան, Բեսարաբիան, Մոլդավիան, մի խոսքով շատ-շատ հարցեր կան, որոնք միջազգային հանրությանը պետք է կարողանա ըստ էության ներկայացնել, որ մենք տարածքները նախ չենք զավթել, դրանք մեր տարածքներն են, որ ազատագրել ենք, եւ երկրորդ, այդ ամբողջ տարածքները ձեռք են բերվել պատերազմական գործողությունների արդյունքում։ Երրորդ, 100 տարի առաջ այս դրա վերաբերյալ ունի Միացյալ Նահանգների նախագահ Վիլսոնը գծած քարտեզ եւ տեսակետ, եւ այս ամենը պետք է դրվի քաղաքարտերին այսօր միջազգային հարաբերությունների ժամանակ։ Իհարկե, եթե մեկ օր ավելի մեծ հնարավորություն կլինի, մենք այդ մասին ավելի հանգամանալից կխոսենք, որովհետեւ չի կարելի ամեն անգամ գնալ պարտքողական, հա դե գիտեք, դուք ճիշտ եք ասում, դե մենք էլ ախր մեր ժողովուրդը, չի կարելի ամեն անգամ այդ ամբողջը քցել ժողովրդի վրա։ Հայաստանի պետությունը հայտարարում է միջազգային այս իրավական եւ քաղաքական իրավիճակներից ելնելով, ա այս ինչ տարածաշրջանները, որոնք բնակեցված են եղել հայերով եւ այլն, որոնք 1919 թվականի Փարիզի ՎՀ ժողովի արդյունքներով ձևավորված իրավարար վճռի հիման վրա, այս ամբողջը պետք է կարողանա Հայաստանի Հանրապետությունը հիմնավորել, որը առ այսօր չի անում, չգիտես ինչու, արդեն 4-րդ կառավարությունն է փոխվում իշխանությունների առումով, եւ բոլոր կառավարությունները նույն կերպ սպասողական, այսպես զիջողական քաղաքականություն են վարում, որը պատիվ չի բերում, եթե ուրիշ բան չասեմ, մեր ազգին ու մեր ժողովրդին։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր մեկնաբանության համար։ Մեր հեռուստատեսողները ունեն զանգեր, մենք կընդունենք թերևս մի քանի րոպե կավելացնենք մեր թողարկմանը, կընդունենք այդ զանգերը, բայց նաև մենք իհարկե Վիլսոնյան իրավարար վճռի մասին պարբերաբար այսպես հաղորդումներ անում ենք եւ սիրով նորից կանենք, իդեպ ասեմ, պատրաստվում ենք առաջիկայում եւս անել այդ թեմայով, առանձին թեմա, եւ կխնդրեմ ձեզ, որպեսզի հավրամյակ լրացավ 15 թվականի հունվարի 19-ին։ Շատ լավ, իսկ հիմա պատասխանենք մեր հեռուստատեսողների զանգերին, եթե կարելի է։ Համեցեք, դուք եթերում եք, լսում եք ձեզ։ Արթուր, բարի երեկո։ Բարի ձեզ։ Խնդրեմ, դուք հարց ունեք մեր այսօրվա հյուրին։ Այո, այո։ Համեցեք։ Մեր Հարգարժան հույրը շատ լավ տեղին պատասխանեց, մեր դուխով ղեկավարը պետք է իր դուխը ցույց տա, իսկ անցած գնացած ղեկավարները, ստրուկ ղեկավարները, պետք է նրանք պատասխան տան ժողովրդի առջև, իսկ Խաչատուր Աբովյանը ժամանակին ասեց, անիծվի ռուսի սապոգը, որ հայ աշխարհը մտավ, հիմա մենք պետք է ռուսից հեռու մնանք ամեն անգամ, ամեն ժամանակ, հիմա մնում ա դա, եթե դա չեղա, մենք էլի նորից ստրուկ ենք մնում, ստրուկ էլ դերքան ալվեն։ Լավ, շնորհակալություն։ Մնացածը հասկանա ժողովուրդը ու ոտքի կանեն։ Լավ, շնորհակալություն։ Իդեպ շատ կարևոր թեմա շշապեց պատասխանատվության թեման։ Ի վերջո, նախկին ղեկավարները, դարձյալ սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, ով վավերացրեց այս պայմանագիրը եւ սկիզբ դրեց, ուրեմն, Հայաստանի ինքնիշխանության կորստին, պետք է պատասխան տան այս ամենի համար, թե ոչ, կան իրավական մեխանիզմներ, եւ ոչ միայն գազի հարցում, այլ նաեւ դուրսարկի դիմաց եւ բոլոր հակապետական որոշումները, որոնք կայացվել են նախկին բոլոր իշխանությունների, բոլոր նախագահների օրոք, պետք է կանչվեն պատասխանատու, արդյոք կան այդպիսի մեխանիզմներ, պարոն Բաղդասարյան։ Իհարկե, Հայաստանի, ընդհանրապես Հայաստանի քրեական օրենսդրությունը նախատեսում է պատասխանատվություն իր իրավասությունների շրջանակները գերազանցելու, պաշտոնական դիրքի չարաշահում, ելես չասեմ, եթե պետական դավաճանության կամ սահմանադրական կարգի խախտման վերաբերյալ։ Ուրեմն դրույթները կան։
Հայաստանի այսօրվա իշխանությունը, որը հաճախ ասում է, որ ես չեմ խառնվում Հայաստանի դատական համակարգին, թողնենք այդ ամենը ճիշտ ասում, թե սխալ ասում, տեսականորեն ես դրան չեմ հավատում, որովհետև այդպես չպետք է լինի, այդ դրա համար չեմ հավատում, համենայն դեպս պետք է, որ պատասխանատվության կանչեն այն անձանց, ովքեր մասնակից են այս կամ այն գործարքին, անկախ նրանից, թե իրականում Հայաստանի այսօրվա իշխանությունը տեսնում է այդտեղ միտում, թե չի տեսնում միտում, Հայաստանի իշխանությունը պետք է կարողանա հասկանալ այսօրվա իշխանությունը. Հայաստանում ինչպես ձևավորվեց 7 միլիարդ մարդկ, վերջին հաշվում այդ 7 միլիարդ դոլարի մարդկը Հայաստանի քաղաքացին պետք է վճարի. Սա խնդիր է, որը պետք է անպայման դրվի կառավարության նիստին, փոխանցեն քրեական հետապնդում իրականացնող մարմիններին և այդ քննությունը կատարվի։ Արդյունքները ես չգիտեմ կհրապարակեն, թե չեն հրապարակի, բայց որ այն անձը, ով որ տեսավ, որ գիտես ինչ, այսօրվա մինիստրի կամ այսօրվա դեպուտատի մասին է խոսքը, ով որ տեսավ, որ գիտեք ինչ, նախկին գործողությունների համար գալու է ինչ, որ մեկ օր պատասխան են տալու, ինքը գոնե այսօր կմտածի, որպեսզի այդ նույն սխալները, այդ նույն թերությունները կամ առավելևս այդ նույն հանցագործությունը չկատարի, ինչպես նախկինները. Կա այդ մեխանիզմը, դրա համար Հայաստան ունի դատախազություն, ունի հատուկ քնչական ծառայություն, էլ չեմ ասում, որ անվտանգության ծառայություն, որոնք ի վիճակի են այդ ամբողջ ինֆորմացիան տրամադրել նախաքննության մարմիններին։ Այո, պատասխանենք ևս մի հարցի, համեցեք, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արդը դու եք։ Այո, այո, դուք եթերում եք։ Ես մի բան եմ խնդրում, եթե կարելի է ձեր հյուրին հնարավոր է հենց Նիկոլ Փաշինյանին թող ներկայացնի իմ խնդրվածքը, Արթուր ջան, շատ եմ խնդրում, ասա ինչի համար, այդքան ենք հույսով, հավատով, մենք թավշյա հեղափոխությունը արեցինք, որ պետք է փոխվի, մի տարի անցավ, ոչինչ չի փոխվի, 4 երեխա ունեմ, 4 տարբեր երկրներ են, ուզեցանք, որ մենք հետ դառնանք, գնանք Հայաստան, մեր երկիրը, խնդրում ենք, անմիջապես իրեն ասենք, այ Նիկոլ Փաշինյան, դու ես ինչ ես անում դու քո մարդկանցով, որ դրել ես մարզպետները, այսօրվա դրության մարզպետ ես նշանակել, փոխանակ մարզպետները ժողովրդի մասին մտածեն, մի լավ բադար են, իրանց փողեր են, պարգևատրումներ են անում, պարգևատրում են իրենց տեղականներին, ամոթ հազար ամոթ իրանց, փոխանակ այդ փողը, թեգուս օրենքով իրենց էլ տային, դրանք պետք է չվերցնեին, ասեն մեր ժողովուրդ այսքան նեղության մեջ ա, թող մի հատ չկավոր ընտանիքի նեղություն զինվորներին, դրանց տային, ամոթա, թող ինքը իր նշանակածներին պատասխանատվության կանչի, թե ես ինչ եք անում դուք, դրա համար ասում եմ, ինքը չկա առաջինը, չի հիշվի, վերջինը, ոնց են ասում, այո, այո, եղավ, երկարում խոսեմ, Արթուր ջան, եղավ, շնորհակալություն ձեր զանգի համար, ես ինչ ես կատարում, թող դերասանը գնա իր դերասանությունը անի, թող նկարիչը գնա իր նկարությունը անի, այն Նիկոլ ջան, ամեն ինչի մեջ դու մասը, բան ուժերի դու չես կարող քո նշանակված մարդ ղեկավար ես, շնորհակալություն, էսի հասցրեք հենց Նիկոլ Փաշինյանին, շնորհակալություն, Աստված ձեզ հետ, մենակ մեր հույսը մեր վերև Աստծու թող լինի, թե չէ մարդուն չէ, եղա, շնորհակալություն, պաստորեն, շնորհակալություն, լսեցիք, պարոն Բաղդասարյան, իդեպ վերջին օրերի հնարավոր գլխավոր թեման վերջին 2 օրվա մարզպետների ինքնապարգևատրումը 105% եւ այլն, այդտեղ իդեպ օրենքի խախտում կա, ես կուզեի որպես իրավաբան եւս պատասխանեք, եթե չեմ սխալվում, այնտեղ կա 6 ամիս պետք է պաշտոնավարի, 100%-ից ավել է, չի կարող պարգևավճարը 100%-ից ավել լինի, իհարկե այնտեղ հաշվարկները կան, որ անձամբ չեմ կարող ասել ճիշտ են ասում թե չէ, բայց ամենայն դեպս ինֆորմացիան այնպես է, որ 100%-ից ավել է պարգևավճարը, եւ իբրև տարվա, այսպես ասենք, տարվա կտրվածքով են հաշվարկում, այսինքն կես տարի պետք է աշխատած լինի այդ պաշտոնին, չէ, այդպեսի դրույթ կա, ուրեմն սա խնդիրը հետևյալն է, չէ, այդպեսի կոնկրետ որևէ դրույթ իրավական նորմի մեջ չկա, շատ հետաքրքիր է, որ ֆրակցիայի նախագահն էլ այդպես ասում, որ իրավական չկա, դե գիտեք ինչ, ժամանակին Սերժ Սարգսյանը ասում էր, մեր մոտ թղթերով ամեն ինչ ճիշտ է,
Ուրեմն ի՞նչ անենք, եթե այդ ամեն ինչ թղթերով է ճիշտ, ուրեմն բարոյականությունը կամ ժողովրդի պատկերացումները թողնենք մի կողմ, մենակ թղթերով առաջնորդվենք, սա այդ չի հարցը։ Հարցը մի քիչ այլ դաշտում է, մարդուն հնարավոր չի ըստ էության գնահատել այն պատճառով, որովհետև նա տեսականորեն այդ իր ամբողջ ժամանակահատվածը կամ իրեն տրամադրված ժամանակահատվածը այնքան քիչ է եղել։ Տեսեք, այդ նույն ձևով պետք է այդ նույն մարդպետին հարցնենք, ենթադրենք 3 ամիս կամ 6 ամիս դու աշխատել ես, այն որ 100 օր աշխատում են, գալիս են, դասում է, գիտեք, նոր ենք սկսել, հլա բաներ չեն կարել, ներդրումներ չեն կարել, նոր։ Եթե դուք այդ աշխատանքները դեռևս չեք արել, այդ դեպքում ինչի համար եք դուք ձեզ պարգևավճարը տալիս։ Եթե պահանջում ենք, ասում ենք, վե ժամանակ տվեք, թողեք աշխատենք, չէ՞։ Հա, ճիշտ է, հենց որ ասում ենք, ասում են, դա ախպեր 6 ամիսեր, դե հիմա չեք տողում, ժամանակ չեք տողում, եվ որ մենք քննադատում ենք այսօրվա կառավարության, ասում են, դե ինչ եք, բամ, էլելեք մի անգամից թռնում եք այս մարդկանց դեմքին, չեք տողնում աշխատեն։ Ուրեմն 6 ամիս ժամանակը շատ քիչ ժամանակ է աշխատելու համար, բայց շատ նորմալ ժամանակ է պարգևավճար ստանալու համար։ Եթե դուք առաջինը ասում եք, որ ժամանակը քիչ է, չի լիքում, բարի եղեք նաև երկրորդն ասել, վերջնասոս դա բյուջետային միջոցներ են։ Սա արդյոք կոռուպցիա է, պարոն Բաղդասարյան։ Ուրեմն, այստեղ շատ հետաքրքիր է, էլի մենք մտնում ենք տարբերությունը, կներեք, ուղղակի ասեմ, մեկնաբանեմ ասածս, տարբերությունը որն է, ասենք նախկինում դուրս էին գրում, փողը նորից գրպանում էին, հիմա պարգևատրելով են գրում, ի՞նչ տարբերություն, թե բյուջեից ինչ ձևով է դուրս գալիս եւ ուր է հայտնվում, արդյոք նախկինում ասած ատկատի ձևով էին դուրս գրում, հիմա օրինական ճանապարհով են դուրս գրում, հիմա Նիկոլ Փաշինյանի բերանով ասեմ, անդիմադիր Նիկոլ Փաշինյանը, ասում է կոռուպցիան փոչով ականջով չի լինում։ Հիմա կոռուպցիան ուրիշ պոզեր չի ունենում, չկատարած աշխատանքի դիմաց պարգևավճարը ինչ է նշանակում, պետական միջոցների վատնում է նշանակում, այսինքն 179-րդ հոդվածով, եթե իրեն վստահված գույքը ինքը իր չարն է օգտագործել, նույն տվյալ դեպքում դրամական միջոցները, որովհետև նա պետք է հիմնավորումը տա, թե մասպետը 3 ամսում ինչ լավ աշխատանքի, այ եթե 3 ամսում մասպետը կատարել էր, ենթադրենք 300 միլիոնի ներդրում, հա ինչ անենք, մի միլիոնը կարել էր այդ մասպետին թույլատրել, ասել, գիտեք ինչ, հայ մարզի տնտեսական զարգացման մեջ այսպիսի հզոր տեղաշարժեր ա եղել, բայց ինչ անենք, մասպետին այդ հնարավորություն չտա, ասենք, հա լավ է կանում, ախպեր, մի քիչ էլ մենք մեջը բից կտրենք տամ, բայց իդեպ, այո, խնդրեմ, ասեք, շարունակեք, խնդրեմ։ Չէ, այս պարագաներում, եթե իրականում ճիշտ էր ասում մեր ռադիոդիտողը, ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ եթե այս մարդիկ իրականում այդ փողերն ունեին, այս մարզերի, մեր մարզերի սոցիալ-տնտեսական վիճակը ահավոր է, կարող էին, չէ, ասենք, գիտեք ինչ, մենք այս հնարավորություն ունենք այս փողն ստանալու, բայց այդ փողը տալիս ենք այն մարդկանց, ովքեր դրա կարիք ավելի շատ ունեն։ Այո, ի դեպ Երևանի քաղաքապետարանի պարագայում մի փոքր իրավիճակն այլ է, այն առումով, որ դարձյալ կա որոշակի բյուջե, որ պարգևավճարներ են տրվել, բայց թաքուն է պահվում, թե ով է ստացել, այսինքն հայտնի չէ, թե ում է տրվել, ինչ նպատակով, ինչ գործի համար։ Սա կարծես թե նաև այլ խնդրի հետ գործում ենք, ինֆորմացիայի գաղտնիության եւ այլն։ Ելի, ուրեմն, սրանից մեկ տարի առաջ քաղաքապետ Տարոն Մարկարյանը քաղաքապետարանի նիստերը փորձել էր դռնփակ անցկացնել, որով գտան, որ իսկապես սա օրենքի խախտում է, հրապարակայնության խախտում է, այդվում նաև այսօրվա իշխանավորներ, այն ժամանակ անդիմադիրները դեմ էին դրան և ճիշտ էին անում, հիմա ճիշտ է անում այսօրվա անդիմությունը, որովհետև սա ոչ միայն տեսական, սա պրակտիկ է, որովհետև Երևանի բնակիչը պետք է իմանա, թե իր իշխանությունը որպես ինչ է, էլի տալիս է այդ 150 միլիոնը տոնածառը առնում, թե այս անգամ այդ 150 միլիոնը որպես աշխատավարձների կամ պարգևավճարների ձևով փոխանցում է իր, այսպես ասենք, շրջապատին կամ իր համախոհներին։ Սա նույնպես կոռուպցիոն բնույթի գործողություն է, այնտեղ, որտեղ հրապարակայնություն չկա, ուրեմն կարելի է դրա մեջ կոռուպցիա փնտրել։ Այո, շնորհակալություն, եւս մեկ հարցի պատասխանենք, համեցեք։ Բարի եկել եմ Բարձուց։ Բարձուց։ Առաջին հարցս հետեւյալն է։ Օրինակ արդյոք Հայաստանը Արցախը որպես իր մասը, առաջին հարցը, հետո կշարունակեմ։ Կներեք, նորից կրկնեք հարցը, չլսվեց։ Արդյոք Հայաստանը ընդունում Արցախին որպես իր մասը։ Այո։
Հայաստանը որպես պետություն Արցախը չի ճանաչում ինքնուրույն իշխանության, ինքնուրույն միավոր, պետական միավոր, բայց Հայաստանը թե տնտեսապես եւ թե ռազմականապես բնականաբար նեցուկ է կանգնում Արցախին որպես, այսպես ասենք, առանձին միավորի։ Այո, հարցը հետեւյալն է, պարոն Բաղդասյան, Հայաստանը ճանաչում է որպես մաս, եթե չեմ սխալվում, այդպես է։ Հայաստանի պետական քաղաքական մարս, ոչ։ Հայաստանը պետական քաղաքականությունը ոչ, ճիշտ հակառակը վարչապետի շուրթերով լսվեց, որ Հայաստանը չպետք է մասնակցի, այսպես ասենք, ավելի ճիշտ ոչ թե չպետք է մասնակցել, Արցախը ինքը պետք է մասնակցի իր տարածքային խնդիրների լուծմանը։ Իդեպ ասեմ, այստեղ շատ մեծ վտանգ կա։ Հայաստանը պետք է մասնակցի Ղարաբաղի հարցին, եւ միայն Հայաստանը պետք է մասնակցի, սա իմ անձնական խնդիրն է։ Արցախ որպես այդպիսին առանձին միավոր չպետք է լինի, եւ միջազգային համայնությանը Հայաստանը պետք է ներկայանա Արցախով որպես իր անբաժանելի մասը, որը ելի եմ ասում, մի քիչ չմտնենք այդ դաշտ, որովհետեւ ավելի երկար է, որը Հայաստանից բռնազավթվել էր 21 թվականին Կապիրոյի կուսակցական որոշմամբ, որը իրավունք չուներ բռնազավթվելու, որը այն ժամանակվա Ադրբեջանի ադրբեջանական հանրապետության 18 թվական հանրապետության մաս չէր կազմում, եւ բնականաբար Ղարաբաղը Հայաստանի մաս է, Ղարաբաղը հարցը լուծում է Հայաստանի պետությունը։ Սա պետք է լինի Հայաստանի պետական իշխանության դիրքորոշումը, բայց արդյոք կերիքի Հայաստանի քաղաքական իշխանությունը այդպեսի դուխ, որ այդպեսի հայտարարություն անի։ Հա, շնորհակալություն, խնդրեմ, ձեր մյուս հարցն է ձևակերպեք հնարավորինս արագ։ Պապա, դուրս է գալիս, որ միայն կամքի բացակայությունն է, որ մենք այս վիճակում ենք։ Ոչ, միջազգային հանրությունից, միջազգային հանրությունը միայն կամքը քիչ է այստեղ։ Պետք է կարողանալ միջազգային հանրության գործելակերպը եւ մտածելակերպը իր շահմեր պետության օգտագործել։ Հայաստանի այսօրվա իշխանությունը ի վիճակի չի միջազգային հանրության այս գործելակերպին իր մոտեցումները ցույց տալ, ցուցաբերել եւ մասնակիցը դառնալ։ Քանի Հայաստանի Հանրապետությունը խաղացողը չի միջազգային հարաբերություններում, նա պարզապես գնում է համաձայնվում է հետ գալի։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող այս հարցերի լիիրավ պատասխանը տալ։ Շատ լավ, մենք եւս 5 րոպե բոլոր հեռախոսի գծերը վառվում են, պարոն Բաղդասյան, հետաքրքրությունը մեծ է, ասեմ, որ մեր հյուրը ես մի քիչ տեղափոխվեմ, եթե թույլ եք տալի։ Հարություն Բաղդասարյանը, խնդրեմ ձևակերպեք ձեր հարցը, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեկությունը մեկ հարց ունեմ ես ձեզ, Պավել, երկու հանակ ձեր հաղորդումը դիտում եմ, և շատ ուրախ եմ էլի, որ այդպեսի ճիշտ հաղորդումներ եք վարում, բայց ինձ մի հարց է վերաբերում, ով ինչ խոսում է, ով ինչ ասում է, իրանք իրանց կարծիքն են հայտնում, ես ձեզ հետ համաձայն եմ, ամեն մեկ իր կարծիք ունի, բայց ինձ հետաքրքրում է մի բան, Սերժ Սարգսյանի ետ են դատի կանչելու, ետ են այդ փողերը նրանից վերցնելու, ախր Սերժ Սարգսյանը ամբողջ Հայաստանի հերը ամիծեց, երբ այդ հարցի պատասխանելու, դա իմ հարցն է։ Եա, շնորհակալություն։ Երբ է պատասխանատվության ենթարկվելու հարցի պատասխանը ես չունեմ, ես մեծագույն հաճույքով միանում եմ մեր հարց տվողին, որովհետև այդ նույն հարցը ինձ էլ է հետաքրքրում, մի քիչ առաջ կոնկրետ գազային պայմանագրերի վերաբերյալ ասացի, սա կարող է վերաբերել ցանկացած հարցի, եւ դրա համար ասում եմ, կամք պետք է ունենա Հայաստանի քաղաքական իսորվա իշխանությունը Սերժ Սարգսյանին պատասխանատվության կանչելու։ Ցանկացած պարագայում իհարկե բնականաբար Սերժ Սարգսյանի փաստաբանները կասեն, որ սա էլի ամբողջական կանխավարկածի խախտում է, բայց օբյեկտիվորեն հասարակությունը հասկանում է, որ Սերժ Սարգսյանի կառավարման օրոք ինքը վատ է ապրել եւ դրանում մեղավորը եղել է քաղաքական իշխանությունը։ Հայաստանի այսօրվա իշխանությունը պետք է իր մեջ, չգիտեմ, կամ գտնի, որպեսզի Սերժ Սարգսյանի եւ Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակ այդ մեղավորներին կանչի պատասխանատվություն։ Լավ, ենթադրենք նախագահին այսպես պատասխանատվության կանչել, այդպես միանգամից դժվար է, տեսնում ենք Քոչարի դեպքում, բայց չէ որ կան շրջապատ, օրինակ Սերժ Սարգսյանի փեսան Միքայել Մինասյանը ըստ օթում կախված դուրերի նա ունի հանքեր, գործարաններ, չգիտեմ, փողեր, Վատիկանի բան, ըստ օթում կախված դուրերի ունի սեփական լրատվամիջոցներ, գրպանային պատգամավորներ ազգային ժողովում, իսկ նման մարդկանց արդյոք դարձյալ դժվար է պատասխանատվության կանչելու, ասենք թող բացատրություն տա, ինչպես եղավ, որ ինքը դարձավ
մուլտի միլիարդ հատեր, օրինակ եմ ասում։ Օրինակ այդ նույն ձևով այսօրվա, երբ որ Քոչարյանին են պատասխանատվության կանչել, կարող էին այդ նույն հարցը ուղղել Քոչարյանին եւ Քոչարյանի որդուն, թե ինչպես եղավ, որ նա դարձավ ամենագերիտասարդ բիզնեսմենը, միլիարդատերը Հայաստանում։ Ուրեմն գումար ունենալը կամ բիզնես ունենալը ինքնին հանցագործություն չէ։ Հանցագործությունը այն է, եթե այդ ամենը ձեր կես բերել, ուրիշի ունեցվածքին տիրելով կամ տնտեսական դիրքը չարաշահելով։ Ուրեմն մեր պատկերացմամբ տեղի ունեցել տնտեսական դիրքի չարաշահում կամ իր պաշտոնական դիրքը Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը օգտագործել իր մերձավոր մտերիմներին այդ հնարավորությունը տալու եւ նրանք մտնելով այդ բիզնեսի տաշ մնացածներին թույլ չեն տվել։ Այսինքն մեկ ունեցել է մեծ սուպերմարկետ, կողքին աշխատող փոքր խանութները փակվել են։ Մեկ ունեցել է մեկ մեծ մեդիա բիզնես, այն մյուս բիզնեսի, այն մյուս մեդիա դաշտերը փակվել են։ Եվ այլն, մի խոսքով, այս ամենը սա նույնպես նախաքննության մարմնի հարցն է, բայց գիտեք ինչ, Հայաստանը դեռևս այն երկիրն է, որ որևէ նախաքննական մարմին ինքնույն որևէ գործողություն չի անի քաղաքական դաշտին վերաբերում, եթե քաղաքական հանձնարարություն չստանա։ Անկախ նրանից վարչապետը ինչ է ասում, ինքը զբաղում է թե չի զբաղում, նախաքննության մարմինը, տվյալահաշվությունը մինչև քաղաքական հանձնարարություն չստանա այս հարցի վերաբերյալ, ինքը այդ գործի քննությունը չի անում։ Այս առումով իմ պատկերացմամբ գործը գտնվում է, հարցը գտնվում է ոչ թե նախաքննական մարմնի տվյալահաշվության կամ քննչական մարմինի դիրույթում, այլ գտնվում է կառավարությունում քաղաքական իշխանության դիրույթում։ Քաղաքական հանձնարարական ասելով, օրինակ, տարբեր անկալումներ կարող ունենալ, օրինակ քաղաքական գնահատականը կարծում լավագույն միջոցն է ասելու, թե ուր է գնում Հայաստանի Հանրապետությունը, արդյոք Հայաստանի Հանրապետությունը գնում է նախկինների արածները ծածկելու, կոչելու ճանապարհով, թե օրինակ քաղաքական պատասխանատվության գոնե ընդարկելու։ Եվ ունենք մեկ զանգի հնարավորություն, պարոն Բաղդասարյան, խնդրեմ համեցեք մի վարկյան եւ վերջին զանգը։ Այո, բարև ձեզ, վերջին զանգը եւ մենք ավարտենք։ Ես մի հարց եմ ուզում։ Համեցեք, խնդրեմ։ Ձեր հյուրին մի հարց եմ ուզում ուղղել։ Եթե դուք տեսնում եք, որ ասենք Գազպրոմի հետ կապված հնարավոր է ինչ-որ գործողություններ անել, հնարավոր չէ այդ ամենը դուք ինքներդ հասցնեք Նիկոլ Փաշինյանին, որ ինքը ձեզ լսի եւ այո, հասկանալի։ Լավ, հույս ունենք, որ Նիկոլ Փաշինյանը մեր հետ հաղորդումը կլսի։ Եղավ, շնորհակալություն զանգի համար, խնդրեմ, պատասխանեք պարոն Բադասյան։ Դուք անձամբ հնարավորություն ունեք շփվելու Նիկոլ Փաշինյանի հետ եւ այդ նույն առաջարկը անել իրեն։ Եթե սրանից մի քանի ամիս առաջ լիներ, հա, այսօրվա դրությամբ ոչ, այստեղ հարցային չէ, որ մենք Նիկոլ Փաշինյանի հետ նույն ճանապարհն ենք անցել եւ այդ հեղափոխությունը այսպես կոչված միասին ենք հասցրել իր նպատակին, ու չասեմ նպատակին, ամենադեպս մեր պատկերացրած հեղափոխությունը այդպիսին չէր։ Ինչևէ, այսօրվա դրությամբ ոչ չունեմ, բայց հույս ունեմ, որ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ նաեւ այդ թվում նաև կառավարության որոշակի անդամներ կարող է այս ամբողջը դիտեն եւ իրենց հետեւություններն անել, եւ հույս ունեմ, որ իրենց մոտ էլ այդ հարցերը կան եւ իրենք կարող են այդ հարցերը բարձրացնել։ Հարցը հետեւից, եթե այսօր Հայաստանի կառավարությունը խնդիր ունենա իմ եւ իմ նման մարդկանց ուժը, կարողությունը, գիտակցությունը եւ այլն օգտագործելու, բնականաբար կարող է անել եւ մենք մեծագույն հաճույքով այս ամենը կարող ենք անել հանուն մեր երկրի, հանուն մեր պետականության, հանուն մեր քաղաքացիների։ Բանն այն է, որ մենք ու մեր նմանները այս պահեդրությամբ պետք չենք, ոչ կառավարությանը, ոչ էլ իշխող վերնախավին։ Սա է խնդիրը։ Եղավ, շնորհակալություն պարոն Բաղդասարյան, սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, մեր հյուրը Հարություն Բաղդասարյանն էր, փաստաբան, մենք խոսում ենք գազային թեմաներից, խայտառակ պայմանագրերից եւ նաեւ անդրադարձ կատարեցինք մեր հեռուստատեսողներին հուզող մի շարք հարցերի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, ես եմ ողջունում մեր բոլոր հայրենակիցներին։ Ես ուզում եմ ընդամենը մեկ նախադասությամբ ասել, որ այն դիրող իրավիճակը, որ այսօրվա դրությամբ Հայաստանի քաղաքացիները եւ ոչ միայն Հայաստանի քաղաքացիները, որոնք այսօր ի վիճակի չեն մասնակցելու Հայաստանի պետական կառավարմանը, կոնե այս ճանապարհով հնարավորություն ունեն ինչ որ կերպ կիսվելու իրենց մտադրությունների եւ մտահոգությունների մասին, սա շնորհակալություն ձեզ հաղորդումները կազմակերպելու համար, որովհետեւ մենք մի ազգ ենք,
մեկ ժողովուրդ եւ մեր բոլորի ցավերը մեկ են։ Դա Աստված, որ կարողանանք այնպես անել, որ Հայաստանից դուրս ապրող Հայաստանի քաղաքացիները եւ բոլոր հայերը կարողանան մասնակցել Հայաստանի պետական եւ տնտեսական կառավարմանը, որով մենք հնարավորություն կտանք մեր երկրին ավելի մեծ քայլեր կատարելու։ Շնորհակալություն։ Եվ այսքանը սիրելի հեռուստատեսողներ, շնորհակալություն մեզ հետևելու համար, կհանդիպենք առաջին։